հարևան պետություններում կորոնավիրուսի վարակման դեպքեր են գրանցվել, անգամ Իրանում մահվան դեպքեր, այս առումով Հայաստանը ինչ է անում, որպեսզի հնարավոր դեպքերը բացառվեն հայ երկրում տարածման։ Ինչպես գիտեք, նախնական պրոֆիլակտիկ մի շարք քայլեր են կատարվել փոխվարչապետ Ավինյանի գլխավորությամբ աշխատանքային խումբ ստեղծում, որը եւ կապի մեջ է հարևան երկրի առողջապահության համակարգի պատասխանատու կառույցների հետ, ինչպես նաեւ Հայաստանի ներսում քայլեր են ձեռնարկում։ Գիտեք, որ Իրանի հետ սահմանի մասով որոշում արդեն կայացվել է, եւ այդ մասում որոշակի սահմանափակումներ ունենք։ Ինչ վերաբերում է մնացած հարցերին, այսպես ասած, օնլայն ռեժիմով կապի մեջ են բոլոր գերատեսչությունը եւ ներսում եւ Հայաստանից դուրս, եւ վտանգի դեպքում համապատասխան որոշումներ կկայացնեն։ Հնարավոր է Վրաստանի հետ եւս որոշում կայացնել մասնակի փակել սահմանը, հա՞, քանի որ այնտեղ էլ կան։ Այս պահին նման հարց դեռ չի քննարկվում Վրաստանում, իրավիճակի մասին կապի մեջ են համապատասխան գերատեսչությունները, եւ բոլոր հարցերը քննարկում են, բոլոր տարբերակները սեղանին կա քննարկում են, եւ լուծումներն էլ ըստ իրավիճակի կլինի։ Պարոն Գրիգորյան, վերջերս համացանցում տեսանյութ էր տարածվել, որտեղ, այսպես ասած, ենթադրյալ ադրբեջանցին ծաղրանքով խոսում էր ԱԱԾ-ի մասին։ Ինչ տեղեկություններ կան այս մասով, ԱԱԾ-ն նշել էր, որ ինքը տեղյակ է դրանից, հիմա ինչ քայլեր են կատարվում եւ ինչ մանրամասն են կարող եք ասել։ Ինչպես էր հայտնվել մեր երկրում։ ԱԱԾ-ն այդ գործով զբաղվում է եւ համապատասխան ինչ անհրաժեշտ լինի հանրության հետ կկոմունիկացնի, այս պահին միայն այդքանը կարող եմ ասել։ Պարոն Գրիգորյան, եւ մեղի անցակետը փակելուց հետո Սյունիքի լրատվամիջոցներից մեկը կադրեր տեղադրեց, որտեղ երևում էր, որ բացի բեռնատար մեքենաներից նաեւ թեթև մարդատար մեքենաներ են անցնում։ Այս մասով ինչ կարող եք ասել։ Կադրերը, եթե չեմ սխալվում, կադրերը այդ օրվա չէին, բայց պետք է ճշտել, իրականում սահմանափակումները աշխատում են եւ մինչեւ այս պահը այնինչ միջոցներ ձեռնարկվել է, այդ միջոցները արդյունավետ են եւ արդյունավետ աշխատում են, եւ նաեւ ձեռնարկված քայլերի եւ Հայաստանում տիրող այս պահին իրավիճակը խոսում այն մասին, որ բոլոր ձեռնարկված գործողությունները արդյունավետ են, եւ եթե լի կա հարցեր։ Բայց գոնե հաստատվել է իսկապես ադրբեջանցի էր այդ տեսանյութը նկարանող այս մասով, գոնե ինչ-որ բան։ Այդ մասով ԱԱԾ-ն, եթե ինֆորմացիա լինի կամ այդ ինֆորմացիան հրապարակային դարձնելու անհրաժեշտություն ունի, կխոսի։ Ազգային անվտանգության ռազմավարությանը դիզայ անդրադառնա եւ մի բարձ մշակվող կամ վերանայվող ռազմավարության մեջ ցեղասպանության խնդիրը եւ մասնավորապես Ունգայիթի այս հարցը, Բաքվի ջարդերը ինչ տեղ են զբաղեցնում։ Հայ ժողովրդի դեմ կատարված ոչրագործությունները եւ դրանց հետագա բացառումը հանդիսանում է մեր անվտանգության հիմնական հիմնասյուներից մեկը, եւ ազգային անվտանգության ռազմավարությունում արտացոլված կլինի անվտանգության բոլոր սպառնալիքները։ Մենք պետք է ամեն ինչ անենք, որ հետագային բացառենք որևէ նման զարգացում, երբ հայ ժողովրդի նկատմամբ ցեղասպանական գործողությունները իրականացնում, եւ դրա երաշխիքը հզոր Հայաստանն է, որտեղ պետական բոլոր կառույցները ուժեղ են, անվտանգության պատասխանատու ինստիտուտները բարձր մակարդակի են աշխատում, եւ դա նաեւ հնարավորություն է տալիս Հայաստանից նաեւ դուրս բացառելու նման զարգացումներ։ Այսքանը Գրիգորյան, եւ մի հարց էլ, Իշխողուշի ներկայացուցիչ որպես 10 օր է, ավելի քան 10 օր է քարոզարշավը մեկնարկել է, բայց փաստացի իշխանությունները, այո, ճամբարը քարոզչություն չի իրականացնում։ Ի՞նչն է պատճառը, որ մարտի 2-ից է սկսվել, հա, քարոզչությունը ակտիվ։ Դրա մասին այո շտաբի համակարգող պարոն Պապիկյանը խոսել է, մենք նպատակահարմար ենք դել, որ քարոզարշավը սկսենք մարտի 2-ին, հաշվի առնելով մի շարք հանգամանքներ, եւ կարծում եմ, որ մարտի 2-ից մինչեւ ապրիլի 3-ը բավարար է, որ քարոզարշավը իրականացնենք եւ հաջողությամբ ավարտենք քարոզարշավի ընթացքը։